Այսօր ևս կան ռադարնանք այնքան սպասված հեռուստատեսության պատմության մեջ ամենադիտելի հեռուստասերիալի նոր գեղարվեստական տարբերակին, «Որոգայթ» գեղարվեստական ֆիլմին, որի պրեմիերան կկայանա նոյեմբերի 19-ին։ Դրան առավել մեծ ոգևորությամբ են սպասում նրանք, ովքեր հեռուստասերիալի հավատարիմ հեռուստադիտողներն էին։ Իսկ եթե համարենք, որ մենք բնականաբար գնի 70%-ը նայում էր այդ սերիալը, ուրեմն հենց այդքան է ամբիսատես կունենա։ Իրականում 90, Սերգեյ, այսօրվա մեր հյուրերը համանուն գեղարվեստական ֆիլմի հերոսներից են Սամվել Փիլոյանը եւ Սուրեն Արուստամյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Սպասված կերպարներ եւ հերոսներ։ Հերոսադիտող հիմա ձեզ նայում է ոչ թե այն սովորական, այսպես ասած, կերպարներում, այլ այսպես, ասենք, ավելի հանգիստ ֆորմատում։ Մի քիչ պատմեք ձեր մասին, ինչ կա, ինչ կա։ Սովորել եմ։ Ինչ է սպասում այս ֆիլմից, հա, ես այդ հարցը արդեն բոլորին տվել եմ, այո։ Ես սպասում եմ, որ պիտի լինի շատ լավ ֆիլմ, առաջին հերթին հետաքրքիր, ու որովհետև ամբողջ թիմը պրոֆեսիոնալ էր, դերասաններից սկսված, վերջացած ցեխ անձնակազմով եւ այլն եւ այլն։ Հետաքրքիր է, չէ՞, որ ասենք բրիժների մասին են խոսում, ասենք հիվանդանոցի բան չեն ասում, բոլորը պրոֆեսիոնալ բրիժներ են, պրոֆեսիոնալ քիրուրգ են կը բան։ Իսկ դերասանները մեր գործունեության մեջ արդեն սկսել են առնել։ Ես ուրախանում եմ, որտեղ զբաղված են լինում դերասաններ, որովհետև ես ինքս լիքը բան եմ սովորում, իհարկե։ Մեծերից լիքը բան եմ սովորում։ Ձեր կերպարը կարծես թե սերիալում եւ էստեղ նույնն է, հա, Գնդապետ Աղբակյանի կերպարն է, որքանով է հետաքրքիր աշխատել նույն կերպարում սերիալային, այսպես սերիալի համար եւ գեղարվեստական ֆիլմի համար։ Շատ է հետաքրքիր, բավականին հետաքրքիր, ես ձեզ կասեմ, որովհետեւ սերիալում այն ինչ որ անում ես, ժամանակ ունես դեռ հետո էլի ավելացնելու, իսկ ֆիլմի մեջ ինչ որ արեցիր, արեցիր, որտեղ ֆիլմը ավելի ամփոփ վիճակ է եւ այս գրված սցենարի մեջ արդեն այն ինչ որ կա, կա, նոր բան անել չես կարող։ Իսկ սերիալի դեպքում հնարավոր է, որ գալիք եթերաշրջանում ինչ որ տեսարան ավելացվի հատուկ քեզ համար, մյուս շաբաթվա տեսարաններդ մի քիչ ավելի խտանան, ասելիքի առումով փոփոխությունները սերիալում հնարավոր են, իսկ ֆիլմում չէ։ Բայց ասացեք, ֆիլմում ավելի հաճելի է, չէ՞, որ դեպի այդ եթեր տալու, հասնելու անպայման այդ խնդիրը չկա, ստեղծագործական ավելի լայն էսպես դաշտ ունեն, չէ՞։ Դերասանը ինքը պետք է պատրաստվի, ինքը սերիալա նկարվում, թե ֆիլմա նկարվում։ Այմա, ինչ կարող եք պատրաստել, որ դա սա ֆիլմա։ Սա հոգեբանորեն, հա՞։ Սերգեյ ջան, դու ինքդ լավ գիտես, որ այն սերիալը, ինչ որ մենք խաղացինք, նա շատ լավ ամբար էր մեզ համար, պահուստ էր մեզ համար, որտեղից մենք կարողացանք անցնել ֆիլմին։ Եվ այս դեպքում ավելի հիմքերը կայուն էին դերակատարների առումով, ռեժիսորի առումով, սցենարի առումով, որովհետև արդեն բավականին երկար ժամանակ իրանք այդ նյութը գիտեին եւ ամեն ինչ հիանալի էր։ Սուրեն, ձեզ համար, ահա, իհարկե Որոգայթ սերիալում դուք չէիք դերակատարում չունեիք, բայց սերիալում խաղալը եւ երավեստական ֆիլմում խաղալը ձեզ համար ո՞րն է տարբերությունը եւ ո՞րն է ավելի հաճելի։ Շատ տարբերություն, իհարկե, միշտ էլ հաճելի է երավեստական ֆիլմ։ Ես չեմ ուզում առանձնացնեմ, որովհետեւ եթե պրոֆեսիոնալ թիմ աշխատումա նաեւ սերիալում, բնականաբար դա էլ է հաճելի, որովհետեւ ես դերասան եմ, ես ստեղծագործում եմ եւ սերիալի նկարանման հրապարակում եւ երավեստական ֆիլմի։ Ցավոք սրտեսով սերիալների որ մենք մի քիչ կաղում ենք, որովհետև ոչ բոլորն են դերասաներ, իսկ հիմա ավելի շատ մեծ ուշադրություն են դարձնում ի ուրախություն մեզ ու հանդիսատեսի, որ միայն դերասաններ ներգրավված լինեն գեղարվեստական ֆիլմերում, որը որակա տալիս եւ իհարկե նաեւ իսկ եթե մենք ունենք նույն պրոֆեսիոնալ անձնակազմը եւ ընդեղ որն է ձեզ ավելի գրավում։ Ես ինչ պրովոկացիա, հարցա տալիս են, խոսում ենք ինձ համար ամեն տեղնել գրավիչ այ, որտեղ կա իսկական ստեղծագործական մթնոլորտ եւ աշխատանք, լինի դա հեռուստատեսությունում, եթերում, լինի դա գեղարվեստական ֆիլմի նկարահանման հրապարակում։ Պաստորենի զուտ չէ, որ դերասանի մասնագիտությունը համապատվում ամենահին մասնագիտության հետ, ամենտեղ հաճույք պիտի ստանաս։ Սերգեյ ջան, իմ կուրսեք ինձ ասում էր, դերասանը հին մասնագիտության տեր մարդա, պետք է կարողանա բեմի վրա իրան վաճառի։ Այո, լիովին համաձայնեմ ձեր քիչ։ Հիանալի խոսակցություն։ Ինչ եք կարծում, հնարավոր եղավ սերիալային ձևաչափը տեղափոխել գեղարվեստականի։ Եվ փոխել այն, հա, ձևաչափը։ Եվ նույն հետաքրքրությամբ այն պահպանել, որովհետև Որ դուք հասկանում եք, չէ՞, ինչ պատասխանատվություն ասենք, ամբողջ ժողովուրդը ազգը նայում էր։ Եվ հիմա պիտի նայի, ասեմ ձեզ, հիմա հոպ, ինչ որ կինո, մեկ էլ պիտի համեմատեն, ասեն, այն վաղ չէ։ Չգիտեմ, որ ուծ է մի հերոստատիտող, որ նայած չլինի, որովհետև տարիները, այս ամբողջ տարիները
անթատ հանդիպումների, թե փողոցում, թե այլն, եւ այլն, եւ այլն, իրանք բոլորն էլ հիշում են այդ սերիալը եւ նա շատ լայն մեծ արձագանք ա ունեցել հեռուստադիտողների շրջանում։ Իսկ ինչ վերաբերում ա ֆիլմին, այս միտքը ինձ մոտ շատ վաղուց կար, որ առանձին ֆիլմ նկարվի եւ վերջապես այդ ներքուստ փափագած երազանքը իրականացավ։ Հիմա ես եվս մեկ բան ասեմ, մտածում եմ վիպակի փոքր պատմվածքի մասին, որ հարկավոր է տպել գրքի տեսքով, հենց որոգայթ։ Եվ տարիներ առաջ եմ ասել, դեռ սերիալի ընթացքի ժամանակ եմ ասել, եւ հիմա ֆիլմից հետո եմ ասում, որ հարկավոր է նաեւ նման գիրք տպել, որ գիրք կարդան երեխաները, իրանք կուզենան կարդալ, հենց կոնկրետ տարերի, բարերի հետ շփվելու մասին է խոսքը։ Դա, այսինքն արվեստի բոլոր ճյուղերում արտահայտվի, ամբողջությամբ չի սպառ։ Արվեստի բոլոր ճյուղերում արտահայտվի, քանդակներ անենք, մուլտիկներ նկարենք, բալետային ներկայացումը շատ հետաքրքիր է, շատ կարևոր է, մի քիչ չհասնենք չափ, բալետային ներկայացումը հետաքրքիր է, չէ, չափը հասնենք մի քիչ, բայց ամեն դեպքում դա նույնպես հետաքրքիր է։ Համաձայն եմ, համաձայն եմ, որ դա լարջեր ու տեղ ունի ու եթե ասենք թեման այնպեսի այնքան հարուստ է, որ կարելի է հազարգացնել։ Այն ժամանակ ինչ որ արվեց, այնքան մեծ թափով է արվել եւ այնքան կուր կառույցը, որ հիմա կցակառույցներ հնարավոր է անել եւ ամբողջական մոնումենտալ որոգայթ ստանալ։ Դա շատ լավ, շատ լավ ստեղծեց որոգայթի սերունդը։ Սերունդը։ Այդա դու արդեն երկրորդ սերունդ։ Ես մի քիչ մեծ եմ։ Գանք կերպարներին, Պողոսյան, քննիչ, հա, ինչ ինչ չէ այս կերպարը ձեզ համար, ինչպիսին է այն, հետաքրքիր է ոչ։ Կերպարը ինձ համար բոլոր կերպարներն են հետաքրքիր, որովհետև եթե աշխատելու տեղ կա կերպարի վրա, ու եթե խաղանգերները դել արդեն տալիս են այդ հնարավորություն աշխատելու, բնականաբար հետաքրքիր է դարձնում դու արդեն որպես դերասան կերպար։ Իսկ ես ունեմ հիանալի խաղանգեր, ու մի ձեզ նաև նկարանալու հնարավորակում շատ բան սովորեցի, ու ինչ ես սովորեմ, եթե մենք սովորեցինք ոնց կարա ակուրատնի հացում։ Կերպարը բնականաբար շատ բան սովորեց։ Այո, ասեմ ինչ է, ինչ ինչ պետք է սովորեք, հա, այսպես ասենք կողքից նայեցի, իհարկե բոլորը այսպես ազատ կարող են ընտրել իրենց ասենք հակնվելը ոչը բան եւ այլ, բայց տեսեք մայստրոն ասենք ումից պետք է սովորեք, անգամ շարֆի գույն իր աչքերից բռնացրել է, դու ո՞նց ես հակնվել։ Ես հակնվել, ես ամեն ինչ եմ վերադառնալ։ Հրաշալի հատկություն ամեն ինչ հումորով նայել, որովհետև տենց կյանքը ավելի թեթև է։ Հա, բայց ի՞նչ, բայց նախանձելի վիճակում Սերգեյ։ Այո, մենք բոլորս նախանձում ենք Սերգեյին, դա արդեն պարզել ենք իջալ։ Ասենք առաջ ես հիսուն նախանձի օրը չի։ Վերադառնանք կերպարներին։ Դրական է կերպարը։ Դրական կերպարը կերպար, որը փորձում է բացահայտել այդ ամբողջ գծիկը, ինձ թվում է, չեմ ուզում շատ փակակտեր բացել, բայց ես խաղալ դրական կերպար թե բացասական, կամ դրականները, ովքեր դրական կերպարներ պարզապես չեն կարողանում։ Ես ուրախացա, որ ես կերպարը իմ մոտ դրական է, որովհետև վերջին 5-6 տարիների ընթացքում ես անընդհատ բացասական եի խաղում ու բոլորից չար մարդու տեղ էին դնում։ Դե ինչ կասկածում։ Ես խաղացի դրական, որից հետո էլի դրական կերպարներ հաջորդեցին։ Նորմալ է, եթե կա խաղալու բան, հետաքրքիր է։ Իրենց քննիչ ասածը մեր ժողովուրդը մի փոքր, ասենք, իրարամերժ կարծիքներ կան, հա։ Քննիչ կարող է լինել եւ ասենք շատ վատը, որը որ այն քննիչն է, որը մենք շատ տեսել ենք ասենք կյանքում, եւ այն ձյաձ Ստյոպը, ասինքն լավ քննիչը, որ ինչ-որ հազվագյուտ ենք տեսել, կամ լավ են այն մուլտիկներում, ասենք։ Ասենք դուք ինչպես, ի՞նչ քննիչ եք դուք։ Այն քննիչն է, որը որ մենք ձգտում ենք եւ մեր հասարակությունը պիտի ունեն այդպիսի քննիչներ, եւ դեռ չունի, թե ժամուկեսի մեջ բացել ինքը բարի լավ կամ վատ կողմեն, ինձ թվում է ինքը լավ քննիչ էր։ Ինձ գիտեք ինչ, մեկ էլ շատ կարեւոր է, որ կերպարը չլինի միայն մասկա, հա, միայն դիմակ, լինի մարդ, ունենա մի սուարյուն, որը ունենա համ բացասական համ դրական իր խնդիրներ եւ այլ։ Այդ ձեզ ինչպես է հաջողվել է դա, որ դա մսոտ ինչ որ ունեն ու մարդ լինի, հա, որին որ կարեք ցես կամ ինչի, ա հաջողվել է, ես գոհ եմ այն աշխատանքից, ինչ որ ես արել եմ, այն ինչ որ արել է ռեժիսորը, սցենարիստը եւ ընդհանրապես հեռուստաընկերությունը, որովհետեւ այն ժամանակ ինչ որ մենք արել էինք, արդեն պատրաստ էր այդ ամեն ինչը իր տեսակով, իր ворակով եւ իր մարդկային բոլոր կատեգորիայի հատկանիշներով։ Հիմա այս ինչ որ մենք արեցինք, նրա ավելի սեղմ, սեղմված եւ ավելի հասուն վիճակն է։
Գերարվեստական ֆիլմում մարմնավորել մեկ այլ կերպար, որը ձեզ համար դեռ բացահայտված չէր, չէ՞, որ այստեղ դուք արդեն մեծ հաճույքով լավ ուսումնասիրել եք։ Մեծ հաճույքով, որովհետև ամբողջ խնդիրը նախապատրաստական աշխատանքի մեջ է, այն ինչ որ դու կպատրաստվես այդ դերի համար, ինչ կլիցքավորես քեզ, այն էլ դուրս կգա ջրի երես։ Ես դեպքում շատ էր խորը եւ անմիջապես հեշտ եղավ կերպարի մեկնաբանություն, ասեմ, գտնել, ասեմ, ծեծված բարեր, ասեմ, չգիտեմ ինչ ասեմ, այս դեպքում ավելի հեշտ էր։ Իսկ նոր հանգամանքներում այստեղ, գիտեք, սկզբունքը նա էր, որ մենք հենց որոգայթը եւ դերասանները եւ դերերի անունները անգամ պահպանված են։ Այստեղ սկզբունքը սա էր։ Սկզբունքը նա չէր, որ մենք մեկ այլ ֆիլմ ենք նկարում, որտեղ ես իհարկե ցանկություն կունենայի ավելի հանցագործ խաղալ, չգիտեմ ինչ խաղալ, եթե մեկ այլ ֆորմատը փոխվեր, մտահղացումը փոխվեր, այստեղ ամեն ինչ այնպես էր դասավորված, որ նույն Հովոն պիտի լինի, Ավակյանը պիտի լինի, Գոքորը, Գարիկը եւ այլն, եւ այլն, այս բոլոր կերպարները, պերսոնաժները պիտի սերիալից գային ֆիլմ, եւ այստեղ ես կտրականապես դեմ էի, որին փոխարեն որից է մեկը խաղար, որովհետև սա արվում է այդ բազայի հիման վրա, այդ հենքի վրա է գործվում այս աշխատանքը։ Եթե սա արվեր մեկ այլ հենքի վրա, ես իհարկե ցանկություն կունենայի մեկ այլ կերպար խաղալու։ Ուղղակի, քանի որ ասացիք, բացի այդ մի քիչ փոփոխություն էլ կա, չէ՞, դուք արդեն փող գնդապետ եք, թե գնդապետ։ Չէ, այնտեղ կապիտան է, այստեղ գնդապետ։ Այստեղ գնդապետ է։ Արդեն ժամանակ է անցել ինչ որ, բոլորը մի փոքր ծերացել են։ Այդ ժամանակը երևում է։ Հասունացել։ Այդ ժամանակը երևում է, նույնիսկ սցենարային առումով է երևում։ Ժամանակը որն է, այսպես թեմայից դուրս է, որ ժամանակը նայա, որ շավղից դուրս է այդ եկել։ Դա էլ է ժամանակ, բայց հետա կիա, չէ՞, ասենք մի 3-4 տարվա անցած ֆիլմ ես նայում կամ սերիալ, ինքդ քեզ նայում ես ու հասկանում ես, որ ահագին բան է փոխվել։ Այո, ահագին բան է փոխվել, բայց հարկավոր չի անընդհատ հետ նայել, մեկ-մեկ էլ դեմն է պետք նայել, հետ նայել պետք է կողքի հայելիով, այսինքն մեջքով շրջվել, հետ նայել, ես առանձնապես հակված չեմ, որ սենց ապրի մարդ, կարողանալես պատին հանգարծալ, մեկ-մեկ էլ հարկավոր է առաջ գնալ, մտածել նոր բաների մասին, նոր աշխատանքներ։ Բոլորս գիտենք, որ նկարահանման ընթացքից անբաժան են զվարճալի դեպքերը, եւ հաստատ վստահ եմ, որ ձեր նկարահանման տաղավարներում էլ եւ ընթացքում ահագին զվարճալի ավելի զվարճալի չէ, անգամ քան թե կադրում, դուք ինքան լուրջ եք բոլորը։ Ինձ հետարքիր է, իսկապես ասենք զվարճալի դրվագներ։ Լուրջ, մի մասին են խոսում մարդիկ, ինչպես խոսեն։ Հիմա խոսենք զվարճալի դրվագներից։ Ինձ հետ զվարճալի դրվագներ քան թե որ դրվագներ չեմ կարծում, որ չլինեն, շատ կլինեն, ուղղակի հենց կոնկրետ ինձ հետ կապված, առանձնապես այնպես բաներ չկա, ուղղակի տեսարան եղավ մեծ, Python-ի տեսարանը գերեզմանոցում կավահող էր ամբողջը, ու այդ ամբողջ տեսարանը նկարելուց հետո բոլորս ինձ ցեխի մեջ կորած էինք, հետո ես դե բնականաբար փոխվում եմ, շորերը կախում են այնտեղ, որ հաջորդ նկարահանմանը նույն շորերը պետք է հագնես, առավոտյան ինձ զանգարում, ասում են ձեր շալվարը լրիվ ճղված է, ի՞նչ է կարել, ասում, բայց ձեր շալվարը նորմալ անել, կախել եմ, տվել եմ ձեզ։ Պարզվեց խմբակային մասովկայի դերասաններից մեկը վերցրել շալվարը, ճղել է, ճու սրբել է իր ցեղը, գնացել է։ Շատ զարճալի էր, ես լուխ խճացել էի։ Ինքները նկարչուհիները շատ գեղեցիկ, այսպես լուծում էին տվել շալվարից ու օրիգինալ շալվար էր ստացել։ Ինչ եք կարծում, որ ցավալի էր ավելի շատ ճղել, քան զարճալ։ Այդ պայն ցավալի էր, այս պայն զարճալի կարծում։ Ինչ եք կարծում, որ տարիքային խմբի խումբը ավելի հետաքրքրված կլինի ֆիլմով։ Բոլորը ինձ թվում է։ Կարելի է բաժանել տարիքային խմբերի, թե ոչ։ Չեմ կարծում, բայց սկսած 14-15 տարեկանից վերև, այսինքն 10-րդ դասարանից, 8-րդ դասարանից վերև, պետք չի, որ երեխաները այդքան շատ նայեն։ Իհարկե իրանց մեջ ցանկությունն նայա, որ ասում եք դա ձեր նայելու չի, իրանք ավելի ոգևորվում են եւ նայում են։ Բայց այս դեպքում ինձ թվում է, որ ֆիլմը նախատեսված է այդ տարիքի ավելի հասուն, որ հասկանան ընդհանուր ինչ է կատարվում, ինչի մասին։ Ես գամ մի հատ մասովկա անդել լիպլուս 18։ Բա։ Սուրենիսկ ինչ կարծիք։ Ես ասում եմ, Սերգեյ, քո մեջ վաղ ու ցանկություն առաջացել քո մոնո ներկայացումները խաղալու դրական։ Սուրեն։ Իմ կարծիքով, չգիտեմ, ես էլ եմ համաձայն, որ մի քիչ 14-15 տարեկանից բարձր հեռուստադիտողի հանդիսատեսի համար, որովհետև եթե հիշում եք սերիալի հարաբերություններ կամ բան չէ, երևի սերիալի ժամանակ ինչ որ որոգայթա մոլություն սկսվեց,
որովհետև դա եղավ նաև ռուսական այդ բրիգադայի ժամանակ, այսինքն սերունդը փորձում են նմանակել կերպարներին, նաև մի քիչ վատ կողմից էլ փորձում են երեխաների մոտ տենց հաճ։ Սերունդ ասա, երեխաները խորը չեն նայում, իրանք դեռ չեն ամենայն մակերեսային վիճակը։ Դրա համար իմ կարծիքով մի քիչ սահմանափակում կարելի է տալ, որովհետև եթե մենակ դշ-դշ այդ բանը չին, ավելի խորը շերտեր կան, որ չեմ կարծում 13-14 տարեկան երեխան հասկանա ինչի մասին է։ Շատ լավ։ Բարի, շնորհակալություն, ձեզ հաջողություն ենք մաղթում, իշեցնենք, որ նոյեմբերի 19-ին, այո, նոյեմբերի 19-ին բոլոր կինոթատրոններում կկայանա «Որոգայք» գեղարվեստական ֆիլմի պրեմիերան, բոլորս իհարկե սպասում ենք անհամբերությամբ այս միջոցառմանը, այս պրեմիերային, իսկ այս պահին միասին դիտում ենք կոմերցիոն դատաչ։ Կոմերցիոն դատաչ։